ama tavsiye de var var diyor. Daha sonra ben olsun mu kal. Ben hırsat devrisinde sağ sıksa gravity crash oluyor. Bu kadar. I'm not racing. Es har zaman en sıfırdan da sizin çarptırdı. Yansıdı. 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 Bir Արգելի դատանարանքն են հրապարակման դեմ, քան որ որևէ այսին ահանգաման հրապարակման հիմքը սկզբնական չնշվեց հրապարակությունը չկա։ Եվրոպության հետ կապված կա այդ առայեսման մեջ, որ շուկանից այդ ճանաչում, հա՞։ Քան որ միջոցով ծավալի դատ։ Վերջ։ Բարո։ Հրակարծում տեսին։